Արմյուզի եթերում երեկոյան լուրերն են Աբրահամ Գասպարյանի հետ։ Բարի երեկո, արգելի հեռուստադիտող, կկրակի իշխանությունը կամ պետությունը ընդդիմության վրա, ինչպես հայտարարել է Անդրանիկ Քոչարյանը, ինչպես ստացվեց, որ մեր պետությունն իր բյուջեից 25 միլիոն դրամ գումար է հատկացրել, որպեսի բարձր տեխնոլոգիաների նախարարության պատվիրակությունը հասնի Դուբայ և ցույց տա հայկական ռազմական տեխնիկա, բայց տեխնիկայի փոխարեն բուկլետ են ցույց տվել և խմելու ջուր։ Եվ երրորդ թեման, ինչպես ստացվեց, որ Հայաստանը չի միանում և որևէ ցանկություն չունի միանալու հակաթուրքական միջազգային ալյանսին, խոսելով նաև Genesis Armenia-ի գործունեության անցած մեկ շաբաթվա գործունեության մասին, թեմաներին անդրադառնալու են վարկաներանց, ինչև այդ օրվա լրահոսը Հակիրճ։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող քաղաքացիները երթ են անում, այն սկսվել է Վահագն Դավթյանի այգու մոտից։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանի փետրվարի 20-ի հանրահավաքի ընթացքում արած հայտարարությունների կապակցությամբ ոստիկանությունը հարուցել է քրեական գործ։ Մարտակերտի վարչակազմի ղեկավարի տեղակալը հայտնել է, որ Մարտակերտ Վարդենիս ճանապարհի Արցախում գտնվող 45-ից 50 կիլոմետր հատվածով 15-ից 20 օր է երթևեկում են նաև ադրբեջանցիները։ Հնարավոր է կա նոր բանավոր պայմանավորվածություն։ Ազատ է արձակվել Քարյակ մեդիայի համահիմնադիր Կարեն Բեկարյանը, դատարանը չի բավարարել կալանավորման միջնորդությունը, հայտնել է պաշտպանը։ Այս ամբողջ պրոցեսի մեջ երկու հարց կա. Այն, որ ես ճանաչում եմ Արաս Աղաթելյանին, և այն, որ ես օգտագործել եմ VPN համակարգը։ Իրականում քննությունը ընդհանրապես, այս նախաքննության պրոցեսը, հարուցված գործը, հա, ինքը իր մեջ ունի զրո տրամաբանություն։ Դատարանը մերժել է կառնավորման միջնորդությունը հիմնավոր կասկածի բացակայության հիմքով։ Ադրբեջանական կողմն առանց մեկնաբանության արգելել է Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող բնակավայրերում իրականացնել որոնողական աշխատանք։ Երկու ամսով կալանավորվել է ազգային ժողովի աշխատակազմի նախկին ղեկավար Արաս Աղաթելյանը։ Որոշում կայացվեց կառնավորման մասին, որոշումը չենք ստացել։ Ճիշտ ասած չեմ էլ պատկերացնում ինչ պետք է նշված լինի, որտեղ քննարկման ընթացքում այնպիսի հարցեր են եղել, այնպիսի հիմքեր, այնպիսի փաստական տվյալներ ներկայացվել, որոնք ընդհանրապես ենթադրություններ են։ Գագիկ Սողոմոնյան օկտատիրոջ գործի առնչությամբ ձերբակալված Մհեր Ավաքյանն ազատ է արձակվել։ Դատարանը ոչ իրավաչափ է ճանաչել Ավաքյանի ձերբակալությունը, իսկ կալանավորման վերաբերյալ ազգային անվտանգության ծառայության միջնորդությունը դատարանը մերժել է։ Դատարանը ոչ իրավաչափ է ճանաչել վետո շարժման ղեկավար Նարեկ Մալյանի ձերբակալությունը, նա ազատ է արձակվել։ Ես չգիտեմ ինչ էր այդ իրավական առումով, անկեղծ ասած մինչև հիմա բազմաթիվ իրավաբաններ գլուխ են ջարդում, որպեսզի հասկանան այդ երեկ այդ ինչ էր, իրավական անուն չունի։ Շինուհայրի գյուղապետ Մուրադ Սիմոնյանը հայտնել է, որ Սահմանամերձ Շինուհայր գյուղը չի ներառվել Սահմանամերձ գյուղերի ցանկում։ Ռուս խաղաղապահները գնացել են փոխարենը գյուղի հիվանդանոցում կտեղակայվի գունդ։ Թբիլիսիում 8 մարդ են ձերբակալել խորհրդարանի շենքի առջև վրաններ տեղակայելու փորձի համար։ Կատալոնական քաղաքներում բողոքի ակցիաներ են տեղի ունեցել ընդդեմ ռեփեր Պաբլո Ասելի ձերբակալության։ Ակցիաների ընթացքում տուժել է առնվազն 9 մարդ, բերման է ենթարկվել 34 ցուցարար։ Իտալական Ասերիայի 23-րդ տուրում Ինտերը հաղթել է Միլանին 3-0 հաշվով։ Տուրի մյուս խաղում Ատալանտան 4-2 հաշվով հաղթել է Նապոլիին։ Այս տուրից հետո Ինտերը գլխավորում է մրցաշարային աղյուսակը, Միլանը երկրորդն է։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ։ Ամենաողբերգականը ոչ թե ձախողակ, այլ ոչ ադեկվատ իշխանություն ունենալն է, որը մտածում է ռեֆլեքսով կաշին փրկելու համար, ունակ է ամեն ինչ և բոլորին զոհաբերելու, բավական ագրեսիվ է, չի գիտակցում խոսածն ու արածը։ Մեր երկրի իշխանության գործողություններն ու հայտարարությունները տեղավորվում են մեկ բառի մեջ. Ցինիզմ. Ադեկվատության ինդեքսը ոչ թե հավասարվել է զրոյի, այլ երկրի անվտանգության պես սրընթաց գահավիժում է։ Անհավասարակշիռ հայտարարությունների հերթն այժմ հասել է Փաշինյանի թիմակիցներին, եթե իհարկե այդտեղ թիմ մնացել է։ Անդրանիկ Քոչարյան անուն ազգանունով մի համհարս կա, որ նիպր զբաղվում է մեր պետության անվտանգության ոլորտով խորհրդարանական մակարդակում։ Մտքի թռիչքի պակաս երբեք չեն զգացել։ Լրագրողների և գործընկերների, հատկապես կանանց հետ վիրավորական տոնով խոսելու վարպետության դասեր կտա։ Երբեք չի գիտակցում, որ պետական պաշտոնյայի հակառակը
Մշտապես աչքի է ընկել թավիշ լեզվամտածությամբ, այսինքն ամբողջությամբ իրականությունից կտրված ապրում է Նիկոլի Հայաստանում. Հիմա Ադրանիկ Քոչարյանի մոտ գարնանային սրացումներ են, կարծես ծովը ծնկներից է. Լսեք ինչ է ասել ընդդիմության գործողությունների մասին խոսելիս. Եթե քաղաքացիները մտածում են շենքեր գրավելու մասին, թող նաև մտածեն, որ այդ շենքերը գտնվում են պետական պաշտպանության տակ, իսկ դա նշանակում է պետությունն իրավունք ունի կրակելու։ Չգիտեմ Անդրանիկ Քոչարյանի եւ ես եմ պետությունը հայտնի խոսքի հեղինակ Լուդովիկոս 14-րդի միջև ինչ ընդհանրություններ կան, բայց մի տեսակ խորթ հնչեց։ Հայաստանում, եթե մի քանի տարի առաջ մեկը նման թեմայով ծպտուն հաներ, էլ դեսպանություններ, էլ ՀԿ-ներ, մարդու իրավունքներու չգիտեմ ինչերի ինչեր, այնքան թոզ ու դուման կանեին, որ մարդ միայն հայտարարություններից կզգար, որ երկիրը սխալ հունով է գնում։ Օրինակ կուզեի լսել ամերիկյան, ռուսական, եվրոպական կամ մեկ այլ ազդեցիկ երկրի դեսպանի մեկնաբանություն, կարոտ ենք մնացել արևմտյան թավի հայտարարություններին, որ մարդու կյանքի ու չգիտեմ ինչի իրավունքը սուրբ է, որ չի կարելի նման բաներ ասել, որ։ Բայց դե հասկանալի է, Հայաստանում թույլիկ իշխանությունը ձեռն տու է բոլորին, բացի հայ ժողովրդից։ Ինչ է եղել, որ անշար կուրկուրի ձագի պես տարածաշրջանում խնդիր չստեղծող բանանային մի պետություն, որի անվտանգությունը կպահեն օտարները, Արցախն էլ կտան Թուրքիին, Թուրքի դեմ պայքարողներին էլ կնստեցնեն բանտում, կառավարության նիստի ժամանակ էլ հումոր կանեն, կանսնի կգնա։ Հիմա ինչ է ակնարկում Անդրանիկ Քոչարյանը, ավելի ճիշտ ում ինչով է սպառնում, այն էլ մարտի 1-ի հերթական տարելիցին ընդառաջ։ Ուզում է ասել, իշխանությունը կրակելու է մարդկանց վրա։ Պարոն Քոչարյան, մենք ճիշտ հասկացանք, ձեր թիմի մասին հազար անգամ ասել եմ, սուտ խոսելը արվեստ է, դրա համար ֆենոմենալ հիշողություն է պետք, դուք երևի շատ կարճ հիշողություն ունեք։ Մոռացաք ձեր շեֆին Սերժ Սարգսյանը Մարիոթում ինչ ասաց։ Հիշեցնեմ, ասաց երևի դուք մարտի 1-ից դասեր չեք քաղել։ Հիշեցնեմ նաև ինչ հիստերիկություններ էիք անում այդ ժամանակ եւ գրչակների միջոցով մատի փաթաթան դարձրիք այդ նախադասությունը։ Հիմա ուղիղ առանց քաշվելու ամաչելու մարդկանց երեսին ասում եք, որ կկրակեք։ Հիմա իհարկե կանդրադառնամ ձեր ասացին, բայց մեր հերոստատիտողին պարգևենք ձեր մտքի գոհարները վայելելու եւս մեկ պահ։ Բոլորը պետք է գիտակցեն, որ անվտանգության համակարգի հետ կատակներ չեն անում։ Հիմա մեր երկիրն այնպիսի վիճակում չէ, որ չկարողանա պաշտպանել իր քաղաքացուն եւ մեր պետությունը։ Անվտանգության համակարգը, պարոն Քոչարյան, այլ հասկացություն է։ Հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանի պես մասնագիտական եզրաբանությունը չեք տիրապետում, ինչպես օրինակ էլիտիստականն ու էլիտարը, մի այլ խելոք պաշտոնյա էլ ունեք, որ քունքն ու քիմքը խառնում էր իրար, ձեր երրորդն էլ ասում էր կոկորդիլոսը քարաճիկ ունի, թրչուն է ու չգիտեմ ինչ, տարածաշրջանային հարցերով մի այլ գուրու մասնագետ էլ կանգնեց օրը ցերեկով խորհրդարանում ասած Իրանն ավտորիտար պետություն է, մարդամեկն էլ կես ժամ լայվ էր մտել, ասելու բան չուներ, կոմենտչիների Facebook-ում անուն ազգանուն էր կարդում եւ ասում եւ այդ մեկը դու ես եւ այդ մեկը դու ես եւ այդ մեկը դու ես, հա, որտեղ էի։ Տպավորություն ստեղծելու համար տերմինները անտեղի մի գործածեք։ Այդուհանդերձ ասեմ, անվտանգության համակարգերը լինում են մի քանի տեսակ. միկրո, ներքին, մեզո տարածաշրջանային եւ մեգա գլոբալ։ Լինում են անվտանգային միջավայրի ինստիտուցիոնալ արտացոլումը, կամ էլ լինում են տեսաձայնագրող կամ ազդանշանային համակարգերի համալիր, որոնցով հնարավոր կլինի կանխել վտանգները։ Հիմա դրանցից ո՞ր մեկի հետ ով ինչ խաղ է անում։ Թե դուք եք մարդկանց հետ խաղանում։ Գիտեք ինչ տպավորություն է, որ վախ ու սարսափ տարածելու ձեր ամուլ ջանքերը սինխրոն են գնում Ադրբեջանի տեղեկատվական ահաբեկության հետ։ Այսինքն ձեր ձերքի բռնած դուք Փաշինյանն ու Գրագետ Ալիևը աշխատում եք մեր պետության ներսում թուրքի ոտքերը չլիզողների դեմ։ Արա Սաղաթելյանի արած գործի 10%-ը, որ կարողանայիք անել, մի ամբողջ 3 կյանք գլուխ կգովեիք։ Ֆեյք եք բռնում։
թոմնեք, որ ջերիի հետևից եք ընկել։ Երկիրը ոչ մի դարդ ու ցավ չունի, ընկել եք VPN-ից օգտվողներին եք բռնում։ Այնքան խղճուկ է ձեր միտքը, տկար ու թավշեպատ, որ մի հատ քաղաքական պատվեր չեք կարողանում նորմալ փաթեթավորեք։ Հարցրեք նախկիներին, ձեզ կասեն։ Հազիվ էլ սեփական ժողովրդի զավակների վրա ուժները տպատի։ Պարոն Քոչարյան, մի հարց է ինձ ուզում։ Ինչու չեք գնում Սյունիք, որ սեփական աչքերով տեսնեք մարդկանց անձնական ողբերգությունը, տառապանքը, տեսնեք ու մի պահ զգաք, ինչպես է ձեր կիրթ ու գրագետ Ալիևը որբացրել և տնից քշում մեր հայրենակիցներին։ Բա մի հատ պատասխանեք, թե վախենում եք։ Նեոբոլշևիկների այս իշխանությունը պետության և պետականության հետ որևէ աղերս չունի։ Իսկ մի հատ ցուցահանդեսի չեք կարողանում մասնակցել։ Մեր երկիրն այնքան է խայտառակել, որ դուք և պաշտպանության ոլորտը համակարգող նախարարը, որ այսքան խոսելու փոխարեն, եթե գետ մեկ գործ անեք, հիմա մեր վիճակը մի քիչ կբարելավվեր։ Ուրեմն, հարգելի հեռուստադիտող ասեմ, Դուբայում ռազմական տեխնիկայի միջազգային էքսպոյի անցկացվում, և մեր պետությունը ուշադիր 25 միլիոն դրամ փող է հատկացրել, որ Թուրքինս գետնած մեր տեխնիկան տանենք ցույց տանք աշխարհին, բարձր տեխնոլոգիաների նախարարության պաշտոնյաները գնացել ասել են այնտեղ և տաղավարում, բուկլետ են բաժանել, հասկանում եք, բուկլետ, մի քանի շիշել ջուր են դրել, որ բանը բանից անցել է և իշխանության չսիրած ֆեյքերը բացահայտել են եղելությունը, նախարարությունը հայտարարություն է տարածել, թե բա լոգիստիկ խնդիրներ են առաջացել, մեր տեխնիկան տեղ չի ասել, ծառայողական քննություն են սկսել։ Ողորմելիներ, և դուք երկիր եք ներկայացնում, տեխնոքաղաք եք կառուցում, այսքան անողնաշար և խղճուկ միայն ձեր իշխանությունը կլիներ։ Այնքան եք խայտառակվել, որ միայն անլուրջները ձեզ լուրջ իշխանություն կհամարեն։ Լոգիստիկ խնդիրներ, լուրջ։ Հենց այդ նույն լոգիստիկ խնդիրներն էին, չէ՞, որ 44 օր տևած պատերազմում հաղթում էինք, հետո միանգամից եղանակը վատացավ, Ստեփանակերտի պաշտպանված օդը ամպրոպեց և լոգիստիկա եղավ։ Անդրանիկ Քոչարյան, որ հպարտ-հպարտ ապրիլյանի հանձնաժողով էի կազմում, մինչև այդ հայտարարում հեսա-հեսա բացահայտելու ենք, թե ով է փամփուշտի փոխարեն քարուբա, հացի փոխարեն էլ խոտ տվել մեր զինվորին, և ինչ բացահայտեցիք։ Մի հատ ԼԼԹՊ-ի համար ամբողջ աշխարհով մեկ շուխուր գցեցիք, այն ԼԼԹՊ-ն, որը հետ բերելու համար Նիկոլ Փաշինյանը 250 տղու գլուխ կերավ, և ոչ միայն այդ բլուրը չկարողացավ վերցնել, այլև ամբողջ Արցախի 75%-ը տվեց Թուրքիին։ Եվ հիմա անվտանգությունից եք խոսում, մարդկանց սպառնում եք կրակել, գիտեք, որ հարցում եք հմուտ, ասեմ, կոկորդիլոս բուծելու, նաֆտալինոտ սև սպիտակ խաղալու, հարբած ուղիղ եթեր մտնելու, ճղճղան ձայնով ֆեյքեր որոնելու, երկիր հանձնելու, ղազագիր ստորագրելու, կանեփ ծխելով երկիր կառավարելու, պատերազմից հետո մի քանի 100,000-անոց սեփական տները կամ բնակարանները թափով ծախելու, Թուրքին հաջողանալու, սուտ լոլոներ կարդալու, մեծաբերան ու ճապաղ մտքեր արտահայտելու, Թուրքի գրպանին գավրոշը հայացքով նայելու, քաղաքական դալալություն անելու և Ադրբեջանի պարտադրած քարտեզներով սահման գծելու, նժդեհին ֆաշիստ ու չարիք համարելու, զինվորի հարձան կանգնեցնելու համար փող չունենալու, բայց ձեր սեռական խեղված ճաշակը բավարարող ֆիլմի նկարահանում ֆինանսավորելու համար ունեք փող։ Դուք սրանք եք կարողանում լավանել, բայց երբեք ու երբեք, երբեք անվտանգություն պահելու կամ ռազմագերու հարց լուծել։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք Երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, Հունաստանը փորձում է կամրջել միջերկրական ծովն ու ծոցը և ամրապնդել հակաթուրքական դաշինքը։ Աթենքում կայացել է Ֆիլիա ֆորում կամ բարեկամության համաժողով, որին մասնակցել են Կիպրոսը, Եգիպտոսը, Բահրեինը, Ֆրանսիան, Իրաքը, Սաուդյան Արաբիան և Արաբական Միացյալ Էմիրությունները։ Եթե մի կողմ թողնենք համաժողովի տրաֆարետային հայտարարությունները կամ ցուցադրական հատվածը, ապա պարզ կերևա, որ հավաքվող բոլոր պետությունները մեկ գլխավոր ընդհանրություն ունեն։ Բոլորն էլ հակաթուրք են կամ ավելի ճիշտ աշխատում են ընդդեմ Թուրքիայի։
Նրանք այս համաժողովի ընթացքում քննարկել են տարածաշրջանում խաղաղության հաստատման հարցը, որն անհնար է առանց խաղաղության հաստատման, իսկ խաղաղություն հաստատելուն խանգարում է Թուրքիան իր ռևիզիոնիստական մոտեցումներով. Անկարան խանգարում է բոլորին իր նեոոսմանական նկարտումներով, ինչն էլ բնականաբար ոտքի է հանել հարևաններին և շահագրգիռ պետություններին։ Թուրքիան ապակառուցողական է միջերկրական ծովում, Լիբիայում, Հունաստանի ու Կիպրոսի հետ, Սիրիայում, Եմենում, Ծոցի արաբական երկրներում։ Ապակառուցողական է նաև հարավային Կովկասում, սակայն Ֆիլիա ֆորումում այդ մասին չի խոսվել, որովհետև Հայաստանի այսօրվա իշխանությունը գուցե հենց այդ մասին իմանում է մեր այս հաղորդումից։ Նրանք հազիվ ֆեյք մանգան, Սյունիքը քարտեզագրեն այնպես, որ Ալիևի սրտով լինի։ Ինչևէ, Անկարայի դեմ այս ազդեցիկ պետությունների լարվածությունը կապված է Թուրքիայի Էգեյան և միջերկրական ծովերում իրականացնող սատրիչ գործողությունների հետ։ Անկարան արդեն տևական ժամանակ է նավթի և գազի հորատման աշխատանքի իրականացնում Կիպրոսի բացարձակ տնտեսական գոտում։ Բացի այդ, նա նաև հունական կղզիների մոտ ածխաջրածիններ արդյունահանելու հավակնություններ է ներկայացնում։ Հակաթուրքական դաշինք ստեղծելու մասին Եգիպտոս հայտնել էր դեռևս անցած տարվա մայիսին, եթե կհիշեք։ Այդ ժամանակ Հնգակոմ դաշինքի մեջ էին մտնում Հունաստանը, Կիպրոսը, Արաբական Միացյալ Էմիրությունները և Ֆրանսիան։ Հատկանշական այն է, որ ՍԵՄ ժամկետում այդ դաշինքին են միացել նաև Բահրեինը, Սաուդյան Արաբիան և Իրաքը։ Իսկ Հայաստանը գուցե մի քանի տարի առաջ, երբ ունեինք նորմալ դիվանագիտություն և արտգործնախարարությանը բանի տեղ էին դնում, գուցե այդ ժամանակ մենք ներկայացված լինեինք և փորձեինք գլուխներս պատին տալով ապահովել մեր ազգային պետական շահը, բայց հիմա ոչ թե դժվար է, այլ անգամ տեսականորեն է անհնար։ Դե մեր իշխանությունը Թուրքի դռան առաջ գլխահակ և նվաստացած սահմանի բացում է մուրում։ Հո դուխով գրությամբ գլխարկով չեն գնալու Աթենք և միանան հակաթուրքական ալյանսին։ Թեև Փաշինյանի իշխանությունը փորձ կատարեց և ողջունեց նման ալյանսի ստեղծումը, որից 2 օր հետո Թուրքիայից ջղայնացան և այնպես պատասխանեցին, որ դա եղավ Երևանի վերջին փորձը հակաթուրքական որևէ բան ասելու։ Հիշում եք Լիլիթ Մակունցին, երբ տարբեր բաներ են ասում մինչև այս վերջին պատերազմը։ Նրան ամենայն հավանականությամբ Թուրքիայից հավաստիացրել էին, որ Անկարան չի միջամտելու Արցախի պատերազմին։ Եվ այնպիսի ինքնավստահությամբ էր տիկին Մակունցն ասում, ասես պատերազմից առաջ իրենից ու իր ղեկավար Փաշինյանից թույլատվություն պիտի ստանար Թուրքիան։ Դե քանի որ Փաշինյանը քիրվայություն է անում Թուրքիայի հետ, Հունաստան նրան բանիտեղ չի էլ դրել, ոչ էլ հրավիրել է այս համաժողովին։ Անդրանիկ Քոչարյան, բա անվտանգությունից էիք խոսում, պետությունը կկրակի ու չգիտեմ ինչեր կանի։ Այնքան ապիկար է ձեր իշխանությունը, այնքան հեռու դիվանագիտությունից ու անվտանգության կոնցեպտից առհասարակ, որ դատարկ հայտարարություններով է երկիր ղեկավարում, և այսպես 3 տարի։ Ռազմական տեխնիկա չկարողացաք հասցնել Դուբայ, ասացիք լոգիստիկ խնդիրներ են առաջացել, որ ցուցահանդեսի մասնակցեք, գուցե մեկին ուղարկեիք Հունաստան և հնչեցներ հարավային Կովկասում թուրքական քայքայիչ ներկայության հարցը, փորձեր Սաուդյան Արաբիայի հետ լեզու գտնել, դիվանագիտական հարաբերություններ հաստատել։ Այս թեմաները ծանոթ են ձեզ, թե միայն ճղճղան ձայնով թավիշ խաղաք և ասեք, մենք լեգիտիմ ենք։ Ձեր լեգիտիմությունից մնացել է ընդամենը լետարը, որը շուտով հաստատ կորցնելու եք։ Աննա Սարգսյան, արդյոք Հայաստանը դիտմամբ է վանում դաշնակիցներին։ Էրդողանը ձգտում է ստեղծել նոր Թուրքիա նոր սահմաններով հարևանների տարածքի հաշվին։ Աչքը Հայաստանի վրա, բայց միջերկրականից է սկսել։ Էրդողանի զավթիչ նկարտումներից տուժած Հունաստանը ստեղծել է հակաթուրքական ֆորում, մի հարկի տակ Էրդողանի դեմ պայքարող ղեկավարներն են հավաքվել, դաշինքն ավելի ընդլայնվել։
Ցավոք, խաղաղությունը մեր տարածաշրջանում ամեն օր է խաթարվում կործանարար և ռևիզիոնիստական ուժերի կողմից։ Իրենց նպատակներին հասնելու համար այդ տերություններն իրականացնում են բազմաթիվ անօրինական և իրացիոնալ գործողություններ, ինչպիսին է թուրք-լիբիական հուշագիրը։ Նրանք սպառնում են կամ իրականում կիրառում են բռնություն, նրանք գրավում են այլ պետությունների տարածքներ, նրանք սատարում են ծայրահեղական խմբավորումներին կամ գաղափարախոսություններին, խթանում են ահաբեկությունը, խառնվում են այլ երկրների ներքին գործերին, դրանով նպատակ հետապնդելով տապալել իրենց նկատմամբ ոչ բարեկամաբար տրամադրված կառավարությունները։ Մինչև Թուրքիայի ապակառուցողական քայլերից տուժած երկրները մշակում են Էրդողանին սահմանափակելու ուղիներ, Հայաստանում Թուրքիայի հետ սահմանները բացելու մասին են երազում։ Ընդհանուր թշնամուդեն պայքարին միայն Թուրքիայի դարավոր թշնամին չի մասնակցում։ Այդ պետք է ներկայացվածությունը պետք է ունենար առաջնորդին Հայաստանը և ավելին ասեմ, պետք է գոնե այս անգամ հակաթուրքական ֆորումների նախաձեռնությունը պետք է լիներ Հայաստանը, այսինքն Հայաստանը նախաձեռնող լիներ առաջարկեր և այսպես ասած առաջարկ ընդունելու համար դիմեր տարբեր պետությունների, այնպես որ կարծում եմ սա մեզ համար շատ մեծ բաց թողում է։ Հայաստանը ֆորումին մասնակցելու համար ոչ հայտ է ներկայացրել, ոչ էլ պաշտոնապես անդրադարձել, երևի թուրքերի հետ հարաբերությունն է լավացել։ Թուրքագետի խոսքով աշխարհի աչքին արդեն հայ-թուրքական հարաբերությունը բարեկամական է թվում։ Հայաստանը և Թուրքիան պաշտոնապես, չնայած դրա մասին չի խոսվում, բայց պաշտոնապես հաստատվում է, որ չունեն ոչ մի տեսակի խնդիր։ Եթե ունենային խնդիր, աշխարհը կընկալեր, որ Հայաստանը ևս ընդգրկված կլիներ այս հակաթուրքական ֆորումին կամ այլանսին։ Այնպես որ Հայաստանը օր առաջ պետք է ընդգրկված լինի այս այլանսում և օր առաջ պետք է նախաձեռնողականություն ցուցաբերի տարբեր տեսակի պատժամիջոցներ կիրառելու հարցում Թուրքիայի նկատմամբ։ Մինչև Հայաստանում Թուրքերի հետ բարեկամություն են քարոզում, Թուրքիան սադիչ ու զավթիժ նկարտումներն է շարունակում, Դաշինքին միացած երկրներին էլ սպառնում։ Եթե Հունաստանը և Կիպրոսը ուզում են դաշնակիցներ դառնալ այն երկրների հետ, որոնք խնդիրներ ունեն Թուրքիայի հետ իրենց մաքսիմալիստական նպատակներին հասնելու համար, մենք երաշխավորում ենք, որ դա կվերածենք մղձավանջի։ Մենք թույլ չենք տա իրականացնել այդ երազանքը, այդպիսի բան չեք կարող նույնիսկ պատկերացնել։ Թուրքիան հակառակորդների դեմ է հողորդում, Հայաստանի այսօրվա իշխանության Թուրքիայի նկատմամբ չկողնորոշված լինելն էլ շարունակում է Հայաստանի համար ստեղծել անվտանգային նոր սպառնալիք, և թերևս արդեն իսկական հայտ է, որ թուրքական նոր ագրեսիայի դեպքում մեր երկիրը մնալու է ավելի մենակ, քան Արցախի երկրորդ պատերազմի ժամանակ։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։ Թեմայի փակագծերը բացելու եմ թուրքագետ Վարժան Գեղամյանի հետ, բարձր Վարժան, ինչու Հայաստանը չի մասնակցում։ Կարծում եմ, որ եթե հարցը առաջիներթին պետք է ուղղել նրանց, ովքեր դրա համար պատասխանը տվեն, առաջիներթին Հայաստանի արտաքին գործերի նախարարությանը, բայց եթե փորձենք իրավիճակը փորձագիտական դաշտում փորձենք, ապա կարող ենք ասել, որ այս պահին դա ըստ Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունների չի բխում իրենց պատկերացած Հայաստանի Հանրապետության շահերից կամ կարող է ըստ էության վտանգել Հայաստանի անվտանգությունը։ Ինչպես հասկանանք, սա միանգամայն անհեթեթ է, որովհետև այս տարածաշրջանում և հատկապես Ադրբեջանի և Թուրքիայի ներկայիս նկարտումների պարագայում փորձել տեղավորվել և դիրքորոշվել որպես մի երկիր, որը որևէ հավակնություն չունի, պատրաստ է անվերապահ ցանկացած պայմանով ունենալ հաստատված դիվանագիտական հարաբերություններ, առանց նույնիսկ դրանք փոխող հետևանքների քննարկման, սա ոչ այլ ինչ է ընկալվում, քան թուլության նշան և այսպես յուրահատուկ հրավեր, եկեք և փորձեք անել ավելին, քան որ արդեն արել եք։ Ես բազմիցս համեմատական եզրեր եմ փորձել անցկացնել, մինչև 2018 թվականը փուլային ժամանակագրական առումով մեր արտաքին քաղաքականության բազմաթիվ նվաճումներ ունեցել է հատկապես դաշնակիցների ձեռբերմամբ, նրանց պահելու և նրանց հետ հարաբերություններ զարգացնելու առումով։ Վերջին 2.5-3 տարվա թավիշ դիվանագիտության արդյունքը նաև եղավ այն, որ մենք Չինաստանի հետ հարաբերություններ փչացրինք, կրոնական, չգիտեմ ինչ, ալիանսի միացանք, հիմա Չինաստան չկա, հիմա Թուրքիային որ չենք միանում և Թուրքիայի դեմ մղվող այս քարոշական, քաղաքական կայունության ու միտված արշավին։ Հնարավոր է մենք այդ 8 պետություններ, որոնցից միայն մեկի է Սաուդյան Արաբիայի հետ չունենք հարաբերություն, նաև նրանց էլ կորցնենք։ Անշուշտ, որովհետև նախ պետք է արձանագրեն, ինչպես դուք ասիք, սա ոչ թե նոր իրավիճակ է, այլ արդեն բավական երկար ժամանակ է այն գոյությունի, բացի դրանից, ըստ էության հակաթուրքական դաշինքը սկսել է ձևավորվել 2013 թվականին, երբ Եգիպտոսը բացահայտ սկսեց այսպես քարոզել նման դաշինքի ձևավորման անհրաժեշտության մասին։ Սիսիի կառավարման սկզբնական շրջանում։ Այո, և երբ որ սկսեց ծոցի հերթական ճգնաժամը, և դրանից հետո մենք պարբերաբար տարբեր ոճի և տարբեր ձևաչափի ուղերձներ ստացել ենք, առանց որ Հայաստանը բնական
բնականորեն պետք է լինի այս ուրեմն յուրահատուկ առանցքի մաս, չեմ ուզում dashing bar-ը օգտագործել, որովհետև այն դիարշեք dashing չէ, բայց դա յուրահատուկ առանցք է, որտեղ համագործակցում են ամենատարբեր իրար ըստ էության հետ որևէ կապ չունեցող երկիր, ասենք Հունաստան եւ Սաուդյան Արաբիա, առաջին հայացքից թվում է, որ այս երկու երկիրը հետ պետք է ընդհանուր բան չունենան, բայց արի ուտես, որ վտանգը տարածաշրջանում բոլորի համար ընդհանուր է, բոլորը շատ հստակ են դա հասկանում, նույնիսկ այն երկները, որոնք միաժամանակ երկում լավ հարաբերություններ ունեն Թուրքիայի հետ, բայց բոլորը հասկանում են, թե ամբիցիաներին թուրքական տարածաշրջանում այսպես թույլ տան, որ հագուրտ տրվի, ապա այդ պարագայում վտանգները կդառնան խիստ իրական, ինչը որ եղավ ըստ էության Սիրիա եւ Իրաքի մասին։ Հա, այսա մի կողմից, երկրորդը, որ ես հակված եմ կարծել, որ մենք ինչ որ առումով այսօր էլ, երբ որ բնականորեն պետք է պատերազմից հետո նորից խոսենք պաշտպանական հնարավորությունների բարձրացման, զարգացման, համալրման մասին, մենք փաստացի ասում ենք, որ այդ թեման մեր համար կարևոր չէ։ Վերջին անգամ երբ ենք մենք լսել որևէ բարձրաստիճան պաշտոնյայից խորևէ համապարփակ խոսք այն մասին, թե ինչպեսին պետք է լինի այստեղ նոր ամենտանգությունը։ Ես համոզված եմ, որ ցանկացած թափ տարածաշրջանը իմացող մարդ գիտի, որ տարածաշրջանային նոր ամենտանգության ճարտարապետության սկզբունքն իսկ մեկն այն է, որ Հայաստանը պետք է դաշնակցի այն նույն պետությունների հետ, որոնք որ մասնակցել են այս ֆիլիա ֆորումին կամ այլ կերպ ասած այն պետությունների հետ, որոնք ունեն նույն սպառնալիքները, որոնք որ ունենք մենք։ Բայց Ռուսաստանը, որը հանդիսանում է Հարավկովկասյան նոր քաղաքական ճարտարապետության կնքահայրը մեծ հաշվով, այդքան էլ հակասական հարաբերություններ չունի Թուրքիայի հետ, շայերի համադրում է այստեղ ավելի շատ, որքան էլ մեր ձավոր արևելյան տարածաշրջանում որոշ առումներով ունենան հակասություններ, բայց այդուհանդերձ Հարավային Կովկասում նրանց շահերը համընկնում է, եւ Հայաստանը որպես երկիր, որի իր ինքնիշխանությունը այս պատերազմը վերջնականապես զիջեց Ռուսաստանին, արդյոք կարող է խուսանավել։ Կարծում եմ այո, որովհետեւ նախ Ռուսաստանը մենակ չի կարող այսպես ասենք դիմակայել այն մարտավերներին, որոնք առաջին հերթին պետք է, որոնց պետք է առաջին հերթին դիմակայի Հայաստանը, երբ որ քո դաշնակիցը չի տեսնում այստեղից այսպես նշան, որ դու պատրաստ ես պայքարել եւ կամք ունես պայքարելու, կառուցելու նոր համակարգ, ապա այդ պարագայում անում է այն, ինչ որ կարելի անել, ինչ որ հնարավոր է։ Իսկ մեկ, երկրորդը, որ ինչպես դուք ասացիք, այդ շահերը միայն մասամբ են համընկնում։ Ես առիթներ ունեցել եմ ասելու, որ Աղդամում տեղակայված այդ համատեղ ուրեմն մոնիտորինգային կենտրոնը դա նորական է։ Այդինքն բոլորն էլ հասկանում են, չէ՞, որ այնտեղ նույն տեղում տեղակայված են ըստ էության իրար հետ պատերազմող բանակներ, եւ վաղթեուշ դա պայթելու է, թե այդ պայթյունից ով ավելի շատ կտուժի, կախված է նրանից, թե ինչպես ես դու դրան պատրաստում, բայց անտեսել պայթյունի հավանականությունը առավել մեծ վտանգ է իր մեջ։ Կամ հույսդ գերարժեվորված ինչ-որ մեկ այլ պետության վրա դնեն, ինչ որ խոստումներ կամ հույսը դնես իրավական զուտ կարգավորումների վրա, ինչպես գիտեք, իրավական կարգավորումները ոչ միտեղ չեն աշխատում, առավելևս մեր ձեր արևելքում եւ Թուրքիայի դեպքում հատկապես, առավելևս Թուրքիայի դեպքում, որտեղ Կիպրոսում բոլոր փաստաթղթերով ամեն ինչ նորմալ էր, հիսային Իրաքում, Սիրիայում ամեն ինչ նորմալ էր, Արցախում խոշոր հաշվով ամեն ինչ նորմալ էր, բայց արի տես որ ես առաջարկում եմ վարժան միասին դիտենք մի տեսանյութ հենց մեր տարածաշրջանում ռուս-թուրքական հարաբերությունների, Ռուսաստան-Ադրբեջան-Հայաստան-Ադրբեջան իրերի դրության վերաբերյալ եւ մասնավորապես պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանն այսօր առած հայտարարության վերաբերյալ, ինչ ներգրավվածություն է ունենալու մեր բանակը Ադրբեջան Նախիջևան տրանսպորտային ուղու պաշտպանության ապահովման գործում։ Պաշտպանության նախարարն այսօր ասել է, որ նոյեմբերի 9-ի տխրարչակ հայտարարության համաձայն, տխրարչակը ին բնութագրում է, որովհետեւ Փաշինյանի ստորագրած ղազագիրն ընդունող նախարարը չի կարող այն համարել հակապետական, հայադավ, կապիտուլյացիոն կամ տխրարչակ։ Հակառակը փախուստ կտա հարցերից, հղում կտա կապիտուլյացիան ստորագրած Փաշինյանին, CV-ում էլ կգրի, որ երկրի պաշտպանության նախարար է աշխատել, ինչևէ։ Վաղարշակ Հարությունյանը պատասխանել է RIA Novosti-ի հարցին, թե արդյոք կապավի Ադրբեջան-Նախիջևան տրանսպորտային միջանցքով անձնակազմի եւ բեռների տեղափոխման անվտանգությունը։ Նախարարը պնդել է, որ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ միջանցք է համարվում միայն Լաչինի ճանապարհը, որն ապահովում է կապը Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջեւ։ Մյուս բոլոր դեպքերում կարելի է խոսել միայն տրանսպորտային հաղորդակցությունների մասին։ Զուգահեռ Հարությունյանը խոսել է նաեւ բանակում սպասվող բարեփոխումների կամ փոփոխությունների Սյունիքում ռուսական ռազմաբազա հիմնելու հարցի մասին։ Վովա Օվսեփյան, օպտիմալացվող թե ուժեղ բանակ։
Հայաստանը կոպտիմալացնի բանակը, պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանը ՌԻԱ Նովոստիի հետ հարցազրույցում հայտնել է, շեշտը դնելու են հակաօդային պաշտպանության հետախուզության զարգացման վրա։ Մարտական և թվային կազմի օպտիմալացում հաշվի առնելով նպատակային խնդիրները, առաջին հերթին մարտական բաղադրիչը ավելացնելու միջոցով, կադրային ներուժի պահպանում, սպաների, պետական ծառայողների և պայմանագրային զինծառայողների համալրվածության մակարդակի բարձրացում, մեր հիմնական ջանքերը կուղվեն կառավարման, հետախուզության, ռադիոէլեկտրոնային պայքարի, հակաօդային պաշտպանության և անօթաչու ավիացիայի, հրթիռային զորքերի և հրետանու զարգացմանը։ Հայաստանն ու Արցախը սահմանների քարտեզ չունեն, հայտնի չէ, որտեղ է սկսվում և ավարտվում պետական սահմանը։ Արդյոք արևելքից ու արևմուտքից թշնամիներով շրջապատված Հայաստանի բանակը օպտիմալացման կարիք ունի։ Մեր խնդիրը օպտիմալացումը չէ, մենք ունենք վերակառուցման խնդիր զինված ուժերի, վերակառուցման խնդիր պաշտպանության բանակի Արցախի, և մենք խնդիր ունենք այս գործընթացը զուգահեռ Հայաստան և Արցախում ներդաշնակ ձևով ապահովելու համար։ Բանակին զորքերի թվի փոփոխություն առանձնապես պետք չէ, ռազմական փորձագետները կարծում են, օպտիմալացման են ենթակա միայն որոշ հաստիկներ։ Զորամասերում կան պաշտոններ, որոնք չեն ծառայում իրենց նպատակին և դրանց դրանք եկել են խորհրդային բանակից, այսպես ասեմ, և օպտիմալացում հավանաբար հենց սա նախարարը նկատի ունի։ Վաղար Շաքարությունյանը հայտնել է, որ ռուսական ռազմաբազա կլինի նաև Հայաստանի արևելքում, մեր երկրում կստեղծվի նաև սպառազինության նորոգման ու արդիականացման հայ-ռուսական կենտրոն։ Հայ-ռուսական հարաբերությունների, այսպես ասեմ, ռեստարտի անհրաժեշտությունը կա, կարողանում են ռազմական համագործակցության մասով, այլ հնարավոր բոլոր ուղղություններով պայմանված հետ պատերազմյան ժամանակահատվածում ստեղծված իրավիճակով, առաջ եկած պարտադրանքներով։ Հարցազրույցում Հարությունյանը հայտնել է, որ Հայաստանը կապահովի նաև Ադրբեջան-Նախիջևան տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը։ Վովահով Սեփյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։ Շարունակում եմ զրուցել թուրքագետ Վարդժան Գեղամյանի հետ։ Վարդժան, սկսեցինք Հունաստանով, հասանք մեր տարածաշրջան, պարզ է, որ այս ամբողջը մեծ շղթայի տարբեր օղակներ են և նույն ձնագնդի էֆեկտով ինքը ազդում է։ Այստեղ ինչ որ կատարվում է, նաև արձագանքն է Հայաստան դիվանագիտության այն անհասկանալի ելքին, չակերտավոր, որ ինքը չի միանում հակաթուրքական ինչ-որ ալիանսի, ինչ է կատարվում ի վերջո այս առումով։ Դե առաջին հերթին, եթե այսպես մակերեսային նույնիսկ փորձենք նայել, ապա կտեսնենք, որ իսպար բացակայություն, գիտակցության և պատկերացման, թե ուրենք մենք գնում։ Այսինքն դա նույնիսկ եթե փորձենք մի քիչ ավելի մասնագիտական տիրույթ տանել, իսկ որևէ փաստաթուղթ դուք տեսել եք, որտեղ գրված է, թե ինչպիսին են պատկերացնում Հայաստանը 2025 թվականին, նույնիսկ դա արդեն մենք չունենք, հա՞։ Չունենք նաև ավելի… Մենք ունենք օդում կախված մի պրեզենտացիա… Պատերազմից 2 օր առաջվա, այո, դրան չանդրադառնանք, դա լուրջ չէ, բայց եթե խոսում ենք արտաքին քաղաքական գերատեսչության մասին, ապա այդտեղ ևս մենք չունենք հստակ պատկերացում, թե ինչ ենք մենք պատկերացնում, ինչպիսին է Արցախի ճակատագիրը մեր պատկերացման, ինչպիսին են նելու Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների ճակատագիրը, վերջիվերջո Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը ինչ բնույթ է կրում, այսինքն ուղղակի այսպես բացում ենք հետո եւ այլն, այսինքն այս բոլոր հարցերը օդում կախված են, օդում կախված են մի պարզ պատճառով, որ դրանց շուրջ նույնիսկ ոչ թե հանային քննարկում չկա, այլ չկա նաև զուտ նեղ այսպես գերատեսչական քննարկում, եթե լինել, ապա մենք դրա այսպես գոնե որոշ ծիլերը կտեսնենք, կտեսնենք, որ իրար չհակասող հայտարարություններ կան, մամուլում կհայտնվեր տարբեր պաշտոնյաների արտահայտած մտքերը իրար հետ գոնե մասամբ համընկնեին, հա, սա մեկ առաջին հերթին, երկրորդը, որ անշուշտ մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ առաջին անգամ փաստացի Հայաստանի անկախ հանրապետության պատմության ընթացքում մենք ունենք աննախադեպ բարդության խնդիրներ, եւ այդ աննախադեպ բարդության խնդիրները հնարավոր չէ լուծել մարդկանցով, որոնք որ պարզապես չունեն այդ փորձառությունը դա անելու, որ եւ ել չեմ խոսում այն կամքը, որը անհրաժեշտ է այդ խնդիրները լուծելու։ Բայց համաձայն եք, մենք ես ինքս նաեւ վերջին 20 տարում մեր արտաքին քաղաքական գերատեսչության հետ առնչված մարդ, նրա գործունեությանը քաջածանոթ, քաջատեղյակ մարդ, կարող եմ իրապես ասել, որ մենք կադրային բավական լուրջ եւ ռեզերվ ունենք, եւ դիվանագետների մեծ պաշար մարդկային կապիտալի առումով, որ
Երբևէ մենք նման խնդրի առաջ չենք կանգնել։ Եվ ավելին, Աբրահամ, որովհետև տեսեք, մերձավոր արվելքի մասին ենք անդադ խոսում, իմ ավագ գործընկերներից մեկը, Հայաստանի դիվանագետներից մեկը փորձառու ասում է, որ մերձավոր արվելքը Հայաստանի թոքերն են, երբ որ դու թոքերին նախընտրում ես արհեստական շնչառությունը, այսինքն ուշքն ու միտքդ միշտ դարձնում ես քեզնից հեռու դեպի Եվրոպա, դեպի նույնիսկ Ռուսաստան, ապա դու միշտ խնդիր ես ունենալու, դու բնականոն չես գործելու։ Մենք իսկապես ունենք հնարավորություն միանգամայն բնական ռեսուրսներ օգտագործելու և տարածաշրջանային յուրահատուկ ճարտարապետություն կառուցելու, թե տնտեսական, թե անվտանգային, թե քաղաքական։ Տեսեք, մերձավոր արևելքում մենք դեռ ունենք հայկական սփյուռք, որը ունի շատ յուրահատուկ կերպար այնտեղ համաձայն ենք, այսինքն դա ոչ թե պարզապես ինչ-որ համայնք է, այլ համայնք, որ ունի որոշակի խոսք։ Երկրորդ, մենք ունենք հայ առաքելական եկեղեցի, բազմաթիվ առիթներով ասել եմ, դա ամենակայացած հայկական ինստիտուտներից է։ Ունենք մերձավոր արևելք։ Անշուշտ, երրորդ, որ մենք ունենք փաստացի այս պահին համընկնող շահեր տարածաշրջանում, մենք բոլորս հասկանում ենք, որ սա խնդիր է, եւ Թուրքիան այն նկատունում։ Եվ վերջապես չորրորդ, մեզ անընդհատ ազդակ են ուղարկում, ասում են հարգելիներս, մենք Սաուդյան Արաբիան 2015 թվականից ի վեր անընդհատ մեզ քոչ է անում միանալ փորձել երկխոսել։ Մենք այդպեսի ազդակ ստանում ենք Միացյալ Էմիրություններից, մենք այդպեսի ազդակ ստանում ենք Եգիպտոսից եւ այլն։ Այսինքն սա մեր այն բնական ռեսուրսներն են, որոնք ցավոք պետք է ասեմ, որ փաստացի մեր կորցրած հնարավորությունները եւ բնական դաշնակիցներին բաց թողեցինք։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիրների հավաքը շարունակվում է, չհասցրինք լսել ընդդիմության միասնական թեկնածու, վարչապետ թեկնածու Վազգեն Մանուկյանի ելույթը, բայց երթը շարունակվում է, այս թողարկման ընթացքում դարձյալ կմիանանք, դուք արդեն էկրանին տեսնում եք, որ մեր հայրենակիցները, ընդդիմադիրները երթ են կազմակերպում, շարունակում են երթը, ես շարունակեմ զրույցը թուրքագետ Վարժան Գեղամյանի հետ, Վարժան, ազդակների մասին էինք խոսում, որ տարբեր որոշումների ընդունման տարբեր կենտրոններից եւ Հայաստանի եւ հայ ժողովրդի բնական դաշնակիցների պայմանականորեն ասած, ուղերձները որ գալիս են, մենք անընդհատ անտեսում ենք, գալիս են, մենք մինչեւ ուր, մինչեւ երբ։ Գիտեք, Աբրահամյան, եթե մենք այս տարածաշրջանում փոխանակ կառուցենք, ուժեղ Հայաստան փորձում ենք իմիտացիա անել ու կառուցել պայմանական Սլովակիա, պիտի հիշենք, որ մեր հարևանները սլովակներ, ասենք Լյուքսեմբուրգը կամ Ավստրիան չի, հա, մենք մեր հարևանությամբ ունենք բոլորովին այլ պետություններ եւ այդ բոլորովին այլ պետությունների հետ մենք ունենք հստակ հարաբերվելու խնդիրներ։ Այդ գործում մենք, ինչպես դուք ասացիք, ունենք բնական դաշնակիցներ, դրանցից առաջինը բնականաբար Իրանն է։ Իրանի հետ այն, այսպես, արհամարական վերաբերմունքը, որ մենք ականատես ենք եղել վերջին տարիներին, ես ցավով եմ շատ ասում, բնականաբար մեզ համար ոչ միայն նոր հնարավորություններից է մեզ զրկել, այլ մեզ համար նոր խնդիրներ է ստեղծել։ Եվ այսօր նորից է, առիթ է, որ հատկապես Սյունիքի մասով մենք նորից ունենք խիստ համընկնում, ընդ որում բացահայտ համընկնում շահերի, հա, եւ այս պարագայում անտեսել սա եւ փորձել դրան դա փոխանել ինչ որ արհեստական օրակարգերով, ինչ որ արհեստական պայմանավորվածություններով, ես կարծում եմ դարձյալ մեր պետության հանդեպ գործած յուրահատուկ հանցագործություն է, որովհետեւ այս տարածաշրջանում մենք Իրանի հետ կարող ենք այսպես յուրահատուկ առանցք ձևավորել եւ դրան էլ ուղված, ես ուզում եմ հիշեցնել, դրան էլ ուղված հյուսիս-հարավ ավտոճանապարհը, որը իհարկե բազմաթիվ ներություններով, ուշացումներով եւ այլն, բայց այնուամենայնիվ Հայաստանի որպես պետական սուբյեկտ, որպես աշխարհական միավոր հավակնող այսպես ծրագրերից մեկն էր։ Այդ ծրագիրը այսօր է բացվելիք նոր միջանցքով, որ մեր կողմը անընդհատ խուսափում է կոչել միջանց, դրա բացումով մենք փաստորեն նաեւ խաչ ենք քաշում այդ մեր հավակնության վրա, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Ամփոփում ենք, ես բազմիցս ասել եմ, որ մեր արտաքին քաղաքական դոկտրինում ուղայած դիվանագիտության վեկտորի որթեգրումը լինի առաջնային մեզ համար Մոսկվա, Երևան, Թեհրան գործակցության գումարած Չինաստանի հետ, բայց ձայն բարբարո հանապատի բնականաբար։ Վարժան, շատ չասեմ տարօրինակ, բայց բոլորի համար կարևոր մեկ հարց, կուզեի նաև մասնագետի կարծիքը լսել։ Այն ամեն ինչ կատարվում է մեր դիվանագիտության հետ։ Մենք գրեթե 27 տարի, 26 տարի նույնիսկ Արցախյան առաջին ազատամարտի ամենաթեժ օրերին կարողացանք այնպիսի նուրբ թելերով դիվանագիտություն կառուցել, նույն Թուրքիայի հետ հարաբերությունների հարցում զգուշավորությամբ, բալանսավորված, հաշվարկելով, ի վերջո չկորցնելով դաշնակիցների, բայց այսօր մենք ամեն ինչ ենք կորցրել, կարծեք, սա
Հայաստանի իշխանության ցանկությունն է, թե այդուհանդերձ պարտադրանք է այս իշխանությանը։ Դե եթե ես փորձեմ փիլիսոփայորեն պատասխանել, ցանկացած ուժ ունի հակազդեցություն, չէ՞, հակազդող ուժ ունի։ Եթե քեզ պարտադրում են ու դու չես դրան դիմադրում, այդ պարագայում անշուշտ դա պարտադրանք է։ Ստոկհոլմյան հիվանդությամբ է տարապում մեր իշխանությունը։ Ես չեմ ուզում դրա մեջ խորանալ, բայց այնուամենայնիվ որ սա խնդիր է եւ շատ մեծ խնդիր է, մեզ զրկում է այստեղ պետական միավոր ունենալու եւ այդ պետական միավորը զարգացնելու հնարավորությունից, ինձ թվում է Կգնա այս իշխանությունը ապրիլի 24-ին տխեղց ելույթ ունենալ ճանապարհով, քանի որ թուրքերի հետ քիրվայություն են անում։ Դժվարանում եմ ասել ինչ բովանդակություն կունենա այդ տեքստը, եթե այն պետք է ունենա մոտապես այն նույն բովանդակությունը, ինչ երեկվա երկչերաշնորհական շնորհավորական ուղերձը, ապա բնականաբար շատ տխրեցուցիչ հանգամանք։ Իսկ ես լիահույս եմ, որ այս իշխանությունը, որը ստորագրել է հայրենիքի վաճառքի կապիտուլյացիոն պայմանագիրը, հնարավորություն չի ունենա մեր 106-րդ պահանջատիրության ապրիլի 24-ը ընդունի որպես իրականություն եւ ուղերձավի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, զրուցում եի թուրքագետ Վարուժան Գեղամյանի հետ թողարկման ավարտին, ինչպես խոստացել ենք արդեն երկրորդ շաբաթը Genesis Armenia-ի գործունեության մասին, որը միտված է համահայկական ներուժի, մտավոր ներուժի համախմբան անցած շաբաթ դարձել ակտիվ էր մեր գրասենյակը, տասնյակ կամավորներ էին գնում գալիս, մի քանի տասնյակ մասնագետների հետ հանդիպումներ են եղել, առաջարկում եմ դիտել Գառնի Մութաֆյանի ամփոփիչ ռեպորտաժը, որում խոսվում է Genesis-ի անցած մեկ շաբաթվա գործունեության մասին, դիտենք։ Ամենօրյա օնլայն եւ օֆլայն հանդիպումներ, քննարկումներ, ժողովներ ու հավաքներ Genesis Armenia-ում շաբաթը արդյունավետ է անցել։ Ունեցել ենք բազմաթիվ այցելություններ, թեկնածուներ, ովքեր ցանկացել են կամավորագրվել մեր նախաձեռնությանը։ Ունեցել ենք ոլորտային հանդիպումներ մեր ոլորտի ղեկավարների հետ։ Սկսել են ձևավորվել ոլորտային խմբերը, ղեկավարներն իրենց օգնականների հետ անցել են գործի։ Յուրաքանչյուրն առանձնացնում է իրեն անհրաժեշտ մասնագետների CV-ները, դիտարկում ու կազմակերպում հանդիպում։ Այս շաբաթ ունեցել ենք հանդիպում առողջապահության ոլորտում, բիզնեսի ոլորտում, ծանոթացել ենք բավականին ազդեցիկ մարդկանց հետ, ովքեր իրենց ծրագրերն, իրենց գաղափարները փորձում են ներդնել Հայաստանի զարգացման համար։ Հանդիպումներն ու քննարկումներն էլ կազմակերպվում են Genesis Armenia-ի գրասենյակում, որտեղ շաբաթը 6 օր հերթապահում են կամավորները, պատասխանում զանգերին ու նամակներին։ Genesis-ականները չեն շրջանցել գիրք նվիրելու օրը, վիճակահանությամբ ընտրել էին իրենց ընթերցասերին, ապա գաղտնի ճշտել գրքային նախասիրությունն ու շրջել գրախանութներում գտնելու այդ գրքերը։ Որոշել ենք, որ մենք կունենանք մեր փոքրիկ գրադարանը, որտեղ յուրաքանչյուր Genesis-ական կբերի այն գրքերը, որը արդեն կարդացել է, կփոխանակվեն միմյանց հետ։ Genesis Armenia-ն շաբաթվա վերջում հյուրընկալել էր ամենաերիտասարդ երկրպագուին, 14-ամյա Լևոնը Genesis-ի գաղափարակիցն է, Աբրահամ Գասպարյանի հավատարիմ հետևորդն է, նախաձեռնության մասին գիտի ամեն ինչ, գիրք նվիրելու օրվա առիթով էլ այցելել էր գրասենյակ, շրջեց ու ծանոթացավ գրասենյակի անցուդարձին, հանդիպեց Աբրահամ Գասպարյանի հետ ու նվեր ստացավ գիրք։ Գառնի Մութաֆյան, Սուրեն Պողոսյան, Հայկ Հովանիսյան, Արմյոս։ Այսօրվա համար այսքանն էի նախատեսել, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյան հետ, կհանդիպենք վաղը նույն տաղավարում, նույն ժամին, պին դղեք։